Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում, այսօր հյուրընկալել ենք Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության, Աշխատանքի և զբաղվածության վարչության պետ Ժոռա Սարգսյանին և G Solutions ՊՕԱԿ թվային նախագծերի կառավարման դեպարտամենտի բիզնես վերլուծաբան Աննա Պողոսյանին։ Բարև ձեզ հարգելի բանախոսներ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Հունվարի 1-ից աշխատանքային պայմանագրերը կնքվելու են բացառապես էլեկտրոնային տարբերակով, աշխատանքային օրենսգրքում կատարված փոփոխություններ ուժին մեջ են մտել տարվա սկզբից։ Այժմ կխնդրենք մեր բանախոսներին ներկայացնել մանրամասներ, այնուհետև կշարունակենք հարցերով։ Խնդրեմ պարոն Սարգսյան, երևի ձեզնից սկսենք։ Ընդհանուր առմամբ այս համակարգի ներդրման նպատակը որն է, ինչ է տալու թե գործատուներին, թե աշխատողներին եւ թե պետությանը, խնդրեմ։ Շնորհակալություն։ Այո, ինչպես նշեցիք, 2026 թվականի հունվարի 1-ից սկսած նախատեսված է կարգավորում, համաձայն որի աշխատանքային պայմանագրերը կնքվելու են միայն էլեկտրոնային թվային հարթակում եւ էլեկտրոնային եղանակով։ Այս համակարգի ներդրումը հնարավորություն կտա եւ գործատուների եւ աշխատողների համար մի շարք խնդիրներ լուծել, մասնավորապես գործատուներն ու աշխատողները այսուհետ կունենան պայմանագրի օրինակելի ձևով կազմված պայմանագիր, այսինքն այն խնդիրը, որը մենք բազմիցս արձանագրել ենք, որ պայմանագրերը չեն համապատասխանում օրենսդրությանը, ստացվում է, որ հնարավորինս չի լինելու, քանի որ մենք հարթակում նախատեսենք բոլոր պարտադիր լրացման ենթակա դաշտերը եւ անգամ շատ դաշտերի պարագայում ունենք հուշումներ, թե ինչպես այդ դաշտերը լրացվի, ինչը եւս բավականին կհեշտացնի գործընթացը։ Մյուս խնդիրը, որ կլուծվի, այն է, որ մենք հանդիպել ենք դեպքեր, երբ աշխատողները այդպես էլ իրենց աշխատանքային պայմանագրի օրինակը չեն ստացել կամ ստացել են ավելի ուշ, քան նախատեսված էր աշխատանքային օրենսդրությամբ։ Համակարգի ներդրման պարագայում այս խնդիրը եւս լուծվում է, որովհետեւ պայմանագիրը ստեղծում է օնլայն հարթակում, էլեկտրոնային թվային հարթակում, հետևաբար անմիջապես աշխատողը երբ կստորագրի, կտեսնի իր պայմանագիրը իր ESM սերտ պորտալ հարթակում, այսինքն այս խնդիրը եւս լուծվում է եւ երրորդ խնդիր, որը այսուհետ կարող է լուծվել, առանձնացնեմ, վերաբերում է տեսչական վերահսկողական մեխանիզմներին, որովհետեւ մենք կարողանալու ենք այդ երբ որ ստուգում կբացվի գործատուի մոտ աշխատանքային հարաբերությունների մասով, հնարավորություն կտրվի արդեն իսկ տեսնել միանգամից, թե ինչ պայմանագիր կա կողմերի միջև կնքված, այդ պայմանագրերը ինչ փոփոխություններ են կատարված եւ տվյալ պահին ինչ վիճակում է գտնվում իրենց հարաբերությունները, այսինքն այն իրականությունը, որ մենք որոշ դեպքերում ունեցել ենք, երբ որ ստուգումից առաջ հետին ամսաթվով համաձայնագրեր են պատրաստվել եւ դրանով փորձել են ցույց տան, որ խնդիր չկա, այս մասով եւս այլևս հնարավոր չի լինի նման բան իրականացնել։ Եվ նաեւ պետք է նշենք հետեւյալը, որ համակարգի ներդրմամբ մենք նաեւ կարող ենք փաստել, որ կլինի մեկ հնարավորություն նաև մեր աշխատողների կողմից, որ իրենք երբ որ իրենց պայմանագրեր, իրենց տարբեր տեղեր աշխատելու մասով ինֆորմացիա ուզենան ներկայացնեն որևիցե գործատուի, կկարողանան իրենց պայմանագրերը օրինակի համար տպեն եւ դա եւս ներկայացնեն, որովհետեւ սա համարվելու է որ պաշտոնական փաստաթուղթ, հետեւաբար կարող են նաև ներկայացնել դրանով իսկ փաստելով, որ իրենք այսքան տարիներ աշխատել են այսինչ գործատուի մոտ եւ ունեն այսքան տարիների ստաժ եւ այլն։ Սա եւս մեկ հնարավորություն է հավելյալ, որը կարող է օգտագործվել։ Շատ լավ, մինչ հիմնական դրույթները պարտադիր ձևաչափով հունվարի 1-ից ուժի մեջ մտնելը նաև կամավորության սկզբունքով էր արկա, տարեվերջին, մի քանի ամիս գործատուները հնարավորություն ունեին նոր աշխատանքի ընդունվողների պայմանագրերը կնքել այս նոր ձևաչափով, նոր գործիքակազմով։ Խնդրեմ Տիկին Պողոսյան, դուք ներկայացրեք, թե այս ընթացքում քանի գործատու է արդեն կնքել, համակարգը որքանով է աշխատել, խնդիրներ եղել են թե չեն եղել եւ արդյոք այս հունվարի 1-ից սպասվող հոսքին համակարգը պատրաստ է։ Շնորհակալություն։ Ինչպես արդեն նշվեց, մինչև 2026 թվականի հունվարի 1-ը համակարգը արդեն իսկ գործարկվել էր 2025 թվականի հոկտեմբեր ամսվանից ու գործատուները հնարավորություն են ունեցել կամավորության սկզբունքով ստեղծել էլեկտրոնային փաստաթղթեր։ Նշեմ, որ աշխատանքային պայմանագրերի թիվը կազմել է 433 աշխատանքային պայմանագիր կնքված եւ գործատուի եւ աշխատակցի կողմից եւ 1525 թվով աշխատանքային պայմանագիր ընդհանուր համակարգի կողմից է ստեղծվել, բայց դեռ ստորագրված չի եղել աշխատողի կողմից։ Համակարգը կարելի ասել ամբողջությամբ պատրաստ է ապահովելու աշխատանքային հարաբերությունների թվայնացումը եւ բոլոր էլեկտրոնային փաստաթղթերի կնքումն ու ստորագրման գործընթացը ապահովել եւ համակարգի լիարժեք, այսպես ասած, լիարժեք պատրաստ լինելու հետ կապված կարող եմ ասել, որ այո, համակարգը պատրաստ է։
Այս մասով եթե կարելի է կարճ լրացում 433 պայմանագիրը, որ իմ գործընկերը նշեց, վերաբերում է ընդունվողներին, այսինքն մենք 25 թվականի ընթացքում չէինք կարող համակարգ մուտքագրել ընդունված աշխատողների պայմանագրերը։ Ընդունված աշխատողների պայմանագրերը հնարավոր է մուտքագրել այս տարվա հունվարի 1-ից սկսած, եւ այդ մասով մենք 1 տարի ժամանակ ենք նախատեսել մինչև 26 թվականի դեկտեմբերի 31-ը, նաև նշեմ, որ 25 թվականի դեկտեմբերի 25-ի կառավարության նիստով ընդունվեց նաև համապատասխան կառավարության որոշումը, որի նպատակը հենց այդ ընթացակարգերի սահմանելն է, թե ինչպես են պայմանագրերը թղթային եղանակով, որը որ կնքվել են տարիներ շարունակ, տեղափոխվելու հարթակ։ Եվ պետք է նաև այս մասով նշեմ, որ այդ տեղափոխությունը չի նշանակում, որ աշխատողը նոր է ընդունվում աշխատանքի։ Ընդամենը իր պայմանագիրը, որը կա, գործող է, տեղափոխվում է թվային հարթակ, որպեսզի մեր ամբողջական տեղեկատվությունը ունենանք եւ միասնական նույն ձևաչափով եւ ունենանք նույն մեկ հարթակի մեջ։ Այդ նպատակով նաեւ կա համապատասխան կառավարության որոշում, որը ինչպես նշեցի, մի քանի օր առաջ է ընդունվել։ Տիկին Պողոսյան, գործող աշխատողների պայմանագրերը նոր հարթակներ մուծելու հետ կապված, արդյոք առաջիկայում գործընթացն ավելի հեշտացնելու կամ դյուրացնելու համար գործիքներ կլինեն, թե արդեն գործատուները կամ հաշվապահները կարող են սկսել այդ գործընթացը։ Ներկայումս գործող աշխատանքային պայմանագրերի մուտքագրման հնարավորությունը արդեն առկա է, ինչ վերաբերվում է մեծ քանակով աշխատանքային պայմանագրերի մուտքագրմանը, այդ մասով կարող եմ ասել, որ առաջիկայում լինելու է Excel ձևաչափով ներմուծման հնարավորություն ու համապատասխան կոճակի միջոցով Excel ձևաչափը ներբեռնվում է, լրացվում են բոլոր տեղեկատվությունը աշխատանքային պայմանագրերի վերաբերյալ եւ հետ են բերնում համակարգ արդեն աշխատանքային պայմանագրերը ձևավորվում են յուրաքանչյուր աշխատակցի մասով։ Այդ լավարկումը առաջիկայում սպասվում է։ Այսինքն, եթե հիմա քիչ թվով աշխատողների մասն է խոսքը, կարող են առանձին մուտքագրել, եթե մեծ թվով աշխատողների մասն է խոսքը, կարող են մի փոքր սպասել, մինչև այս հնարավորությունը կլինի։ Նաև այս մասով եւս մի հնարավորություն, որ եթե արդեն իսկ գործատուն ստեղծում է պայմանագիր համակարգում, կարող է մյուս աշխատողների մասով ի ստեղծած պայմանագրի հիման վրա փոփոխություններ կատարել։ Պայմանական, եթե ինքը արդեն իսկ հաշվապահ է ընդունել աշխատանքի եւ այդ հաշվապահի մասով ստեղծել է պայմանագիրը, եւս մեկ հաշվապահ ընդունելու, ստացվում է գրեթե բոլոր դաշտերը միանման են լինել։ Ինքը մնում է փոխի անունը, ազգանունը, վարձատրությունը օրինակի համար, բայց այն հիմնական կարևոր կետերը արդեն իսկ ինքը կարող իր եղածի վրա աշխատելով անել։ Սա եւս մեկ հնարավորություն է, որը ճկունություն կհաղորդի, որ ամենին 0-ից սկսեն անել։ Եվ նաեւ նշենք, որ գրանցման հայտերից էլ է հնարավոր լինելու պայմանագիր տեղափոխել տեղեկատվությունը։ Քանի որ ընդունված աշխատողների մասով արդեն իսկ կա պեկում գրանցման հայտեր, համակարգ այնպես է կառուցված, որ այդ գրանցման հայտի մեջի տեղեկատվությունը ինքնաշխատ եղանակով տեղափոխվի պայմանագիր։ Եվ մեր աշխատգործատուներին կմնա միայն համեմատել, թե գրանցման հայտի տեղեկատվությունը, որը տեղափոխվեց պայմանագիր, որքանով է համապատասխանում տվյալ պայն իրականությանը, նկատի ունեմ կարող լինեն դեպքեր, երբ որ պայմանագրի եւ գրանցման հայտի միջև առկա լինի անհամապատասխանություն տեղեկատվությունների մասով, կամ դիտարկեն, թե տեղափոխությունից հետո դեռ որ դաշտերն են բաց մնացել պայմանագրում եւ արդեն միայն գործատուները այդ բաց դաշտերը շարունակեն լրացնել։ Շատ լավ, այս ընթացքում Տիկին Պողոսյան, ովքեր որ պայմանագրերը կնքել են արդեն իսկ այս հարթակում, ձեր հորդորը խորհուրդը օրինակ են գործատուներին եղած փորձից ելնելով, ինչի վրա ուշադրություն դարձնել, ինչ հարցեր են այս ընթացքում ավելի շատ բարձրաձայնել, որ կուզենայիք իրենք ուշադիր լինեն այդ հանգամանքով պայմանավորված։ Համակարգում որպես այդպեսին գլոբալ խնդիրներ չեն արձանագրվել, փոքրիկ տեխնիկական խնդիրներ եղել են այն մասով, որ նիշերի քանակ ավելացնել դաշտերի եւ այլն, հիմնականում համակարգը շատ պարզ ու հարմարավետ է ու նաեւ կան այն դաշտերը, որոնք որ պարտադիր լրացման են, այդ մասով նույնպես հուշում կա, թե որոնք են պարտադիր լրացման, համապատասխան դաշտերը թեկուզ եթե սխալ են լրացվում, հաղորդագրություններ են ցուցադրվում սխալի, ինչ պետք է ուղղել եւ կարծում եմ աշխատակիցների համար եւ նաեւ գործատուների համար առավել հարմարավետ է համակարգը այդ մասում։ Կա ինչ-որ հեռախոսահամար, որ դժվարությունների դեպքում կարողանան գործատուները կապ հաստատել հաշվապահների։ Հիմնականում հարցերը ստացվում են մեր թեժգից ու համապատասխան մասնագետներին կապում են, որպեսզի հարցերին տրվեն պատասխաններ։ Խոսքը պետական մտների կոմիտեի այո թեժգծի մասին է։ Շատ լավ, անցնենք քաղաքացիներին, ինչ ունեն անելու քաղաքացիները այս փուլում, խնդրեմ մանրամասնեք այն հատվածը, որ արդեն իսկ եկամուտների հայտարարման պայմանավորված քաղաքացիների զգալի հատվածը, ինչ որ գործողություն արդեն արել է
Եվ այս պայմանագրերի մասով միգուցե նրանք էլ անելիք չունեն եւ որ մասը ունի անելիք, խնդրեմ։ Մեկ հետ եկեք ուղիղ կապակցենք, որովհետև նրանք ովքեր եկամուտների հայտարարում իրականացնել են, ընդհանրապես ստացվում է, որ ունեն էլեկտրոնային ստորագրություն։ Այդքանով իրենց գործը հեշտացել է։ Բայց աշխատանքային հարաբերությունների դաշտում իրենք նորից պետք է պայմանագիրը ստորագրեն, երկու տարբերակ կա, անձինք ովքեր նոր են ընդունվելու աշխատանքի եւ նրանք ովքեր ընդունված են աշխատանքի։ Նրանք ովքեր ընդունված են աշխատանքի, ընդհանրապես այս տարվա ընթացքում պետք է ինչ-որ մի օր գործատուի կողմից մուտքագրելուց հետո ստորագրեն իրենց պայմանագրերը։ Ընդհանրապես պետք է ստորագրեն։ Իսկ նրանք ովքեր ընդունվելու են աշխատանքի, բնականաբար պետք է զրոյից, ինչպես ասում են, ստեղծվի իրենց համար պայմանագիր եւ իրենք պետք է ստորագրեն այդ պայմանագիրը, որ դառնան աշխատող։ Եվ այդ դեպքում իրենք պետք է ստորագրեն այն օրը, որովանից հետո հաջորդ օրը պետք է գան աշխատանքի, որովհետև համակարգը կառուցված է այնպես, որ եթե աշխատողը պետք է ներկայանա աշխատանքի, առնվազն դրանից 1 օր առաջ պետք է պայմանագիրը ստորագրի։ Եվ նրանք, ովքեր արդեն իսկ ունեն էլեկտրոնային ստորագրություն, իրենց համար դա ավելի հեշտ կլինի, իսկ նրանք, ովքեր չունեն, նաև սա որպես խնդրանք հորդոր թող լինի, նրանք, ովքեր մտածում են, որ աշխատելու են, այսինքն ակտիվ են աշխատաշուկայում եւ այսօր չէ, բայց վաղ օրինակի համար պետք է այնուամենայնիվ աշխատեն, թող օր առաջ դիմեն էլեկտրոնային ստորագրություն ձեռք բերելու համար, որովհետեւ երբ որ արդեն կա պահը, որ իրենք ուզում են աշխատեն, միգուցե ստորագրություն չունենալը խոչընդոտի իրենց պայմանագիր կնքելուն։ Դրա համար շատ լավ կլինի, որ նրանք, ովքեր դեռ չունեն, ակտիվ այդ հարցով զբաղվեն, որ ընթացքում ունենան ստորագրություն, քանի որ դա միակ տարբերակն է աշխատող դառնալու համար։ Իհարկե կան որոշակի բացառություններ, բայց մենք քանի որ խոսում ենք ընդհանուր առմամբ, այլ որոշակի բացառությունների մասին այս բանը չենք քննարկում, հաստավորապես կան խմբեր, որոնք շարունակելու են այս համակարգից դուրս իրենց հարաբերությունները ցակացնել, օրինակի համար գաղտնի ծառայության աշխատողները եւ այլն, բայց ընդհանուր առմամբ այո, ստացվում է համակարգով է կնքվելու պայմանագրերը եւ անհրաժեշտ է ունենալ էլեկտրոնային ստորագրություն։ Շատ լավ, ես քաղաքացիներից մի քանի հարցեր եմ առանձնացրել, հա սոցիալական ցանցերում այս օրերին ներկայացում, մասնավորապես այն, որ այս շրջանում ID քարտ ձեռք բերելու բավական հերթեր են, օրինակ այսօր արդեն գրանցվում են ապրիլ-մայիս ամիսներին եւ մարտի ընդհանրեն փետրվարին մարտին աշխատանքի ընդունվում, ինչ անի այս պարագայում միջանկյալ լուծումներ նախատեսված են թե ոչ։ Այս պայդրությամբ քննարկումներ չկան որոշակի այլ լուծումների մասով, որովհետեւ օրենսդրությունը ունի մեկ կարգավորում, այն է աշխատանքի ընդունվելուց պետք է աշխատողը ստորագրի պայմանագիրը եւ պետք է ստորագրի էլեկտրոնային եղանակով։ Շատ լավ, հաջորդ հարցը վերաբերում է քաղաքական պայմանագրերին, արդյոք այս պայմանագրերը եւս նոր հարթակով, նոր գործիքակազմով են անցնելու։ Ոչ, որովհետև այս հարթակը նախատեսված է միայն աշխատանքային պայմանագրերի համար, հետևաբար թե քաղաքական պայմանագրերը, թե կամավոր աշխատանքի մասին պայմանագրերը, թե փորձնակի, թե աշակերտի, որևիցե պայմանագիր չի արտացոլվելու այս հարթակում։ Հարթակը միայն աշխատանքային պայմանագրերի համար է։ Շատ լավ։ Մյուս հարցը վերաբերում է այն օտարերկրացիներին, որոնք Հայաստանում են գտնվում եւ աշխատում են հայկական ընկերություններում, գործատուները այս պարագայում ինչ անեն, օտարերկրացիների պարագայում ինչ լուծումներ են նախատեսված։ Լուծումների մասով ասեմ հետևյալը, օտարերկրացիները, ովքեր Հայաստանի Հանրապետության տարածքում են գտնվում, ընդհանրապես պետք է ձեռք բերեն MID, որը պետք է ընդհանրապես մոտենան իրենց օպերատորներից որևիցե մեկին եւ դիմեն MID ձեռք բերելու համար, եթե Հայաստանում օրինական կացության իրավունք ունեն։ Այսինքն իրենց մասով խնդիր առկա չէ։ Խնդիր կար, որը եւս լուծվել է 2020 թվականի դեկտեմբերի 25-ի դրությամբ, երբ որ ընդունվեց կառավարության համապատասխան որոշումը, որ ուժի մեջ արդեն հունվարի 1-ից, խոսքը վերաբերում է ԵԱՏՄ քաղաքացիների, ԵԱՏՄ անդամ երկրների քաղաքացիներին, ովքեր Հայաստանի Հանրապետություն են տեղափոխվում աշխատելու համար, իրենց մասով եւս տվել են լուծում, որ եթե գործատուն ցանկանում է ԵԱՏՄ անդամ երկրներից աշխատող ընդունի աշխատանքի, ով Հայաստանի Հանրապետության տարածքում է գտնվելու եւ աշխատելու իր կազմակերպությունում, ստեղծում է աշխատանքային պայմանագիրը այդ հարթակում, որ on-line հարթակում, որի մասին մենք հիմա խոսում ենք, ստորագրում է գործատուն միայն եւ այդ պայմանագիրը համարվում է բավարար, որպեսզի միգրացիոն ծառայությունը տեսնելով հարթակում այդ պայմանագիրը, որը ստեղծել է գործատու եւ ստորագրել է գործատուն, համարել է միգրացիոն ծառայությունը բավարար, որպեսզի տա կարգավիճակ
ԵԱՏՄ անդամ երկրի քաղաքացուն, որ Հայաստանում օրինական բնակություն ունի։ Եվ այդ կարգավիճակի հիման վրա կարողանում են մոտենալ կրկին նշածս օպերատորներից որևիցե մեկին ձեռք բերելու համար MID, որից հետո արդեն կարողանա ստորագրել իր աշխատանքային պայմանագիրը։ Այսինքն ստացվում է, որ իրենց մասով եւս արդեն իսկ խնդիրը լուծված է, կարող են Հայաստանի Հանրապետության տարածքում աշխատել, ձեռք բերեն MID ստորագրություն, իդեպ նաև հապաղումը բացեմ, ինչ ասել է MID ստորագրություն, MID ասելով մենք նկատի ենք ունենում, երբ որ ստորագրությունը դրվում է կարճ հաղորդագրության միջոցով, երբ հեռախոսին գալիս է նամակ, որ կոդ է հավաքում, ծանոթում, կոդ են հավաքում, այն կոդը, որը որ իրենք նախատեսել են, եւ այդ հավաքելուց հետո փաստաթղթի տակը դրվում է էլեկտրոնային ստորագրությունը։ Բայց պետք է նաև նշեմ, որ համակարգը նախատեսված է երկու ստորագրության հնարավորություն նախ համակարգում, մեկը MID-ն է, ինչի մասին խոսեցինք օտարերկրացիների օրինակով, եւ երկրորդը ID-ն է, այսինքն երբ որ չիպային քարտով է արվում եւ սարքի մեջ է տեղադրվում ID-ն, այսինքն նույնականացման քարտը։ Հիմա օտարերկրացիները, որ գնան բջջային օպերատորի ընկերություն գրասենյակ եւ MID հարցում անեն, իրենց ID քարտի անհրաժեշտություն չունեն իրենք, ճիշտ է։ Իրենք ID քարտի անհրաժեշտություն չունեն, բայց ամեն դեպքում թող գնալուց առաջ միգրացիոն ծառայության հետ քննարկում ունենան, միգուցե փաստաթղթեր պետք է իրենց հետ վերցնեն, որ այդ գործընթացը արագ լինի եւ մի քանի անգամ չգնան, բայց ID այո պետք չէ։ Նույնականացման քարտի անհրաժեշտությունը առկա չէ։ Տիկին Պողոսյան նշվեց, որ քաղաքացին իր աշխատանքային պայմանագիրը կտեսնի այդ self portal-ի այն հավելվածում, որը որ մենք եկամուտների հայտարարման համար ենք օգտագործում։ Այսինքն այնտեղ առանձին բաժին է բացվելու աշխատանքային պայմանագրերի հետ կապված, երբ որ պայմանագիրը գործատունների մուծի մեծ ծանոթում է գալու, ոնց անելու գործընթացը կմանրամասնեք։ Այո, երբ որ աշխատանքային պայմանագիրը կամ մնացած էլեկտրոնային փաստաթղթերը ստորագրվում են գործատուի կողմից, անմիջապես արտացոլվում են ֆիզիկական անձանց էլեկտրոնային ծառայությունների միասնական համակարգի համապատասխան էջում, որը կոչվում է աշխատանքային պայմանագրեր, ու արդեն հասանելի են դառնում քաղաքացիներին։ Նաև նշեմ, որ գործատուի կողմից ստորագրվելուց հետո աշխատակցի էլեկտրոնային փոստին, որը որ նշվել է աշխատանքային պայմանագրում, ուղարկվում է ծանոթում այն մասին, որ առկա է աշխատանքային պայմանագիր եւ անհրաժեշտ է ստորագրել այն։ Եվ աշխատակիցը համապատասխան էջում կարող է դիտել իր աշխատանքային պայմանագրերի մնացած բոլոր էլեկտրոնային փաստաթղթերը ու համաձայնության դեպքում ստորագրել։ Ու նաեւ նշեմ, որ աշխատակցի կողմից ստորագրելուց հետո նույնպես գործատուն ստանում է ծանոթում, որ տվյալ աշխատակիցը արդեն ստորագրել է փաստաթուղթը։ Այն քաղաքացիները, որոնք իրենց եկամուտները այս կամ այն պատճառով չէին հայտարարել, թողել էին ինքնաշխատ եղանակին, հիմա ուզած պիտի այս հավելվածը ներբեռնեն, հա, այդ mobile ID-ն ունենան, որպեսզի կարողանան այս գործիքակազմը անցնել։ Շատ լավ։ Մեկ այլ հարց եւս, հիմա այդ նոր հարթակում բացվել է աշխատանքի ընդունման հրաման բաժինը եւ խնդրում են պարզաբանել, սկզբից պետք է աշխատանքային պայմանագիրը կազմվի հետո հրամանը, թե հակառակը։ Շատ լավ հարց է, շնորհակալություն։ Հրաման բաժինը բացվել է հետեւյալ դեպքերի համար։ Մենք նախ սկսենք նրանից, որ 2025 թվականի հուլիսի 1-ից սկսած այլևս աշխատողներին չեն կարող ընդունել աշխատանքի հրամանների միջոցով։ Միակ տարբերակը դա աշխատանքային պայմանագիրն է։ Իսկ հրամանը թողնվել է միայն այն դեպքերի համար, երբ որ աշխատողին ընդունել են գործատուները աշխատանքի մինչև 25 թվականի հուլիսի 1-ը հրամաններով։ Չէ՞ որ մինչև հուլիսի 1-ը կարող էին ընտրեն հրաման տարբերակը, ոչ թե աշխատանքային պայմանագիր տարբերակը։ Հետևաբար, եթե պայմանագիրը չի կնքվել, այլ հրաման է տրվել, որ քաղաքացին դառնա աշխատող, այդ դեպքերի համար է նախատեսվել, որ այդ հրամանները մուտքագրվեն համակարգ։ Այսինքն ոչ թե պետք է պայմանագրից բացի հրաման տրվի, այլ ընդհանրապես հրաման տարբերակը պետք է լցվի հարթակի մեջ միայն այն դեպքերում, երբ որ կողմերի միջև հարաբերությունների ծագման փաստաթուղթը հրամանն է եղել։ Պայմանագիր չի եղել։ Եթե պայմանագիրը չի եղել, իսկ եթե այն դեպքերն են եղել, երբ որ եւ պայմանագիր ունեցել եւ հրաման են տվել, այդ հրամանները համակարգ չեն ներբեռնվելու։ Միայն ներբեռնվելու է պայմանագիրը։ Իսկ եթե այն տարբերակն է, որ միայն հրամանը, ինչպես նշեցի, միայն այդ դեպքում հարթակ կմուտքագրվի հրամանը։ Շատ լավ, եւ մի հարց էր այդ հարթակում, փաստորեն առանձին տնօրենի համար պետք է լիազորություն բացվի, որպեսզի նա եւս ստորագրի, թե օրինակ գլխավոր հաշվապահի ստորագրությունն է բավարար, թե տնօրենի պարտադիր է։ Տնօրենը պարտադիր չէ։ Տնօրենը ուղղակի որպես գործատու է պայմանագրում ռեկվիզիտային հատվածում պարտադիր երևալու, այսինքն երբ որ մենք տալիս ենք նախաբանը, որ գործատուն իդեմս եւ աշխատողը չէ, նախաբան կա։ Այդ նախաբանում միշտ գրվելու է գործատու։
բայց միշտ չի, որ հենց գործատուն է ստորագրելու։ Դա արդեն որոշում է կազմակերպությունը։ Գործատուն է ստորագրելու, թե օրինակ իր հաշվապանն է ստորագրելու, կադրավիկն է ստորագրելու, անգամ հնարավորություն կա, որ կարող են փոխանցել դա սպասարկող կառույցի կազմակերպության միգուցե իրենց աշխատանքային պայմանագրերի կնքման, փոփոխման հետ կապված հարաբերությունները իրենք արտապատվիրակել են եւ այդ դեպքում ստորագրող անձը կլինի այն կողմը, ով այդ արտապատվիրակված է ինքը դա իրականացնելու համար։ Հետևաբար միշտ չէ, որ պետք է անպայման տնօրենը ստորագրի։ Շատ լավ, շնորհակալ եմ հանգամանալից ներկայացնելու համար, հավելելու բան ունեք։ Մի փոքրիկ լրացում համագարկի հետ կապված, որ մինչև աշխատանքային պայմանագրերի ստեղծումը նախանրեշտ է տվյալ իրավասությունը ունեցող անձին համագարկում որպես օգտվող գրանցել ու հետո տվյալ աշխատակիցը կարողանա արդեն տեսնել աշխատանքային պայմանագրերը ու իրականացնել գործողություններ եւ նաեւ նշեմ փոքրիկ լրացում գործող աշխատանքային պայմանագրերի հետ կապված, որ քանի որ գործող պայմանագրերը պետք է մուտքագրվեն մուտքագրման պահին գործող պայմաններով, ուստի ավելացել է առանձին պատուհան, որտեղ յուրաքանչյուր պայմանի համար ավելացել է ամսաթիվ ընտրելու հնարավորություն, թե տվյալ պայմանը որ ամսաթվից է գործում ու այդպես արդեն գործող աշխատանքային պայմանագրի վերջնական տարբերակն է կարելի ասել մուտքագրվում համագարկ։ Շատ լավ, դուք հավելել բան։ Երևի թե ամենակարևորը կետերի մասին խոսեցինք։ Շատ լավ, եթե ամփոփենք ուրեմն փաստորեն հունվարի 1-ից բոլոր աշխատանքային պայմանագրերը կնքվում են էլեկտրոնային տարբերակով նոր հարթակում, գործատուները արդեն կարող են սկսել, եթե ցանկություն ունեն, գործող աշխատակիցների պայմանագրերը մուտքագրել, եթե ոչ մի փոքր սպասում են նոր գործիքակազմին, որպեսզի ավելի հեշտացված լինի, իսկ քաղաքացիները պարտադիր պետք է ունենան էլեկտրոնային ստորագրություն, նրանք ովքեր ունեն պարզապես հետևում են իրենց սերտ-պորտալի հավելվածին, նրանք ովքեր չունեն անպայման աշխատում են ձեռք բերել, որպեսզի կարողանան այս նոր գործիքակազմից օգտվել։ Շատ ճիշտ է։ Շնորհակալ եմ շատ հանգամանալից ներկայացնելու համար, ձեր գործերի հաջողություն։ Շնորհակալություն։